Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, եթերում Նոյան Տապանն է, եւ այսօր մենք զրուցելու ենք քաղաքագիտության դոկտոր, անվտանգության հարցերով փորձագետ Հրաչի Արզումանյանի հետ։ Պարոն Արզումանյան, ողջունում եմ ձեզ։ Բնականաբար այս էտապում Հայաստանի համար անվտանգությունից կարևոր երևի ոչինչ չկա։ Նույնիսկ ինքնության նկատմամբ հարձակումները կարելի է դիտարկել էլի անվտանգության տեսակյունից, որպես անվտանգության մեկ բաղադրիչ։ Այսօրվա մեր խոսակցությունը ես կուզենայի սկսել Պապիկյանի այցից Իրան։ Իհարկե պաշտոնական տեղեկատվությունը բավականին թույլ է, քիչ է այդ մասին, թե ինչ են այնտեղ զրուցել կամ ինչ որ բանի հասել են, թե չէ, բայց ես կուզենայի ձեր գնահատականները ինչ չափով Իրանը կարող է լինել Հայաստանի համար անվտանգության գործընկեր։ Անվտանգության գործընկերը իմ կարծիքով ճիշտ ձևավորում չի, գործընկեր ոչ, բայց մի ուժային կենտրոն, որը մեր սահմանում է եւ հնարավորություն եւ ունի մասնակցել եւ մասնակցում է ուժային բալանսում մեր տարածաշրջանում, Իրանը անշուշտ կա։ Տես Իրանը հարավային Կովկասում կա որպես ուժային գործոն։ Ավելին, Իրանը միակ ուժային բաղադրիչն է մեր տարածաշրջանում, որը կայացած է եւ որը կարող է ինչ-որ ձեւով չեզոքացնել ռուս-թուրքական դաշինքը։ Մենք մեր տարածաշրջանում ունենք ռուս-թուրքական դաշինքը որպես ուժային կենտրոն, եւ դրան կարող է չեզոքացնել կամ բալանսավորել այսօր միայն Իրանը, որտեղ արևմուտքը կամ ասեք Հնդկաստանը կամ Հունաստանը, Ֆրանսիան, Միացյալ Նահանգները մեր տարածաշրջանում չունեն այնքան մեծ ծավալուն քաշ ռազմական, որը կարող է ազդի ռուս-թուրքական որոշումների հետ։ Թուրքական դա իհարկե հասկանում եմ Ադրբեջան, Թուրքիա միացին, ես Ռուսաստան, Թուրքիա, Ադրբեջանի ուժային գործոնին այսօր մեր տարածաշրջանում ունի ուժ եւ կարող է չեզոքացնել կամ բալանսավորել միայն Իրանը։ Դրա համար դու իհարկե պարտավոր ես գնալ Իրանի հետ խոսալ և խնդրել Իրանին, որ ինքը շարունակի իր ընդունած ռազմավարությունը, երբ ինքը խոսում է, որ Կովկասում սահմանների փոփոխման իրավունք ոչ մեկը չունի, որ ինքնիշխանությունը բոլոր երկրներից Կովկասում պիտի ընդունված լինի և հարգված լինի, և այլ, և այլ։ Այստեղ Պապիկյանի այցը ավելի շուտ դիվանագիտական քայլ է, որը տեղի ունենում ռազմավարական ոլորտում։ Ինչ գտնում ես զուտ ռազմական ոլորտի հարաբերությունների մեջ, ես մի քիչ շատ զգուշավորեն կվերաբերվեմ Իրանի հետ ռազմական կամ, որտեղ ոչ Իրանը, ոչ Հայաստանը պատրաստ չեն նման փոխգործակցության, ոչ Հայաստանի անվտանգության համակարգը, ռազմական համատարկն է պատրաստ Իրանի հետ փոխգործակցության, և Իրանը պատրաստ չէ, որտեղ ինչու զուտ ասենք տեխնիկապես իրականացնել։ Չէ, տեխնիկական խնդրեմ չի, այդ տեխնիկական խնդրեմ չի, Իրանի համար դա նույնիսկ քաղաքական խնդրեմ է, ներքաղաքական, ներիշխանական ուժային կենտրոնների մեջ բախումների հետ կապված, Իրանը մեծ երկիր է, քաղաքակրթություն է, որը 90 միլիոն բնակիչն է, այնտեղ կան տարբեր ուժային կենտրոններ, որը բախված են իշխանությունների շուրջ։ Այսօր Իրանում հաղթած է և հիմնականը դոմինանտն է դա կոնսերվատիվ ուժային կենտրոնն է, դա Այատոլաններն են, դատավորներն են, որոնք ի սկզբանե հիմնված են կրոնի վրա, կրոնական բնույթ ունի, կրոնական հիմք ունի նման դաշինքը, որ այսօր իշխում է Իրանում, և ելնելով այդ կրոնական գործոնից և վերաբերմունքից, ես շատ կասկածելի եմ պատկերացնում, ոնց է Իրանը մասնակցում պատերազմում, որտեղ Հայաստանը ամիջապես շփում է ռազմական գործողությունները անցկացնում Շիա երկրի հետ։ Դա շատ դժվար է պատկերացնել Իրանի ներսում։ Բացի դրանից Իրանը ունի իր հյուսիսային տարածաշրջանում թուրքական, թուրք բնակչության խնդիրը, որը նույն ձևի բավականին լուրջ խնդրեմ է Իրանի համար ներքին կյանքում։ Դրա համար պատկերացնել, որ Իրանը օգնում է Հայաստանի իդեմ Թուրքիա և Ադրբեջանը, նույն ձևի շատ դժվար է։ Դրա համար, երբ մենք կարողանանք պահենք բալանս և Իրանը մնում է չեզոք, բայց չի փակում սահմանները Հայաստանի հետ, որ ինչ տեղի ունեցել 2020 թվականին, ինձ համար կլինի և երկրորդը, երբ Իրանը կարողանում է չեզոքացնել ռուս-թուրքական բալանսավորի ռուս-թուրքական դաշինքը մեր տարածաշրջանում, ես կլինեմ գոհ։
դրանից ավելի հիմա սпасել կամ սпасումներ ունենալ պետք չի։ Բալանսավորել ռուս թուրքական դաշինքը ինչ նկատի ունեք, մանավանդ եթե հաշվի առնենք, որ Իրանի եւ Ռուսաստանի հարաբերությունները մանավանդ ռազմական ոլորտում վերջին տարիներին գնալով աճում է։ Եվ դրանից ելնելով Իրանի համար խիստ կարևոր է Ռուսաստանի համար, դրա համար Իրանի խոսքը, որ մի անցեք սահմանը, Ռուսաստանը կարող է ընդունի։ Թուրքիան կարող է մտածի, բայց Ռուսաստանը ուրիշ ելք չունի, քան թե հաշվի առնել Իրանի կարծիքը։ Եվ Իրանը ասում է՝ մի անցեք սահմանը, մի փոխեք սահմանները, Ռուսաստանը կարելի է չակետնում ասել, պարտավոր է լսել Իրանին։ Դրա համար Իրանը կարող է ազդել այդ բալանսի վրա։ Իսկ արդյոք այդ կարծիքը, որը որ մի անցեք սահմանները, եթե այնուամենայնիվ չեն լսում այդ սահմանին, դա Իրանի համար մեծ հարված է ռեպուտացիոն իմաստով։ Այդ ռեպուտացիոն հարված է, դա աշխարհակահաղակական ասպարեզում մեծ հարված է Իրանի համար։ Իրան հայ փայլ Իրանը փայլուն հասկանում է, եթե ինքը եթե կործում է Մեղրին եւ Ռուսը, Թուրքիան եւ Ադրբեջանը ստանում են հնարավորություն ունենալ ցամաքային կապ, որը դուրս է Իրանի վերահսկողության տակ, Իրանի սահմանով չէ տարածքով չանցնում, դա դառնում է մի պարան, որը Իրանի վզին է կապված։ Վաղը թե ուշ այդ պարանը կփակվի։ Իրանը դառնում է լրիվ իզոլացված եւ կտրված թուրքական գործոնով։ Մի քիչ առաջ մենք խոսել ենք, որ Իրանի ներսում կա լուրջ խնդիրներ, այդ խնդիրը փորձել են մի տարի առաջ խաղացնել 2020 թվականի, որ process-ները ընդեղի ունեցել, այս ժամանակ չստացվեց ուժային քսիր առաջինը կարողացել են կասեցնել այդ process-ները եւ չթողնել, որ տարանջատի, բայց այդ խնդիրները կան։ Դրա համար Իրանը հասկանում է, այդ ոչ թե մեր Իրանը այդպես է գործելու, ոչ թե ելնելով Հայաստանի եւ հայ ժողովրդի ազգային շահերից, ոչ, Իրանը կարող է կասեցնել նման զարգացումը ելնելով Իրանի ազգային շահերից։ Պետք է միշտ հայ ժողովուրդի հասարակության մեջ, չգիտեմ ինչու, այդ խափությունը կա։ Շատ լավ, դուք անդրադարձակ, բայց ես կուզենայի ավելի հստակ եւ մանրամասն փորձել բացատրել մեր հեռուստադիտողներին, թե այնուամենայնիվ ինչ է ուզում Հայաստանի պաշտպանության նախարարը Իրանից։ Ցավոք սրտի ես ոչ մի բան չեմ կարող ասել դրա մասին, որտեղ Հայաստանի իշխանությունները ճակետներով լինելով դեմոկրատիկ եւ այլ լրիվ փակվել են հասարակությունից։ Հասարակությունը, փորձագիտական համայնքը հնարավորություն չի մանա, ունի իմանալ ոնց է մտածում Հայաստանի բարձր ռազմաքաղաքական ղեկավարությունը։ Ես իրոք պատկերացում չունեմ, ոնց է մտածում Նիկոլ Փաշինյանը, ինչու այդ քայլերը անում, ով Իրան խորհուրդ տալիս այս քայլերը, բայց այն քայլերը, որ այսօր անում են, վերջի մի շաբաթ, երկու շաբաթ, ինձ կարծիքով բոլորը նորմալ են։ Հայաստանը փորձում է ձևավորի ռազմական հարաբերություններ Ֆրանսիայի հետ, ռազմական հարաբերություններ Հունաստանի հետ, ռազմական հարաբերություններ Իրանի հետ։ Փառք Աստծո, ի վերջո իշխանությունները հասկացել են, որ մենք ոչ թե խաղաղության դարաշրջանում ենք ապրում, բայց պատերազմը շարունակվում է եւ պատերազմը շարունակվելու է, եւ պատերազմական տրամաբանությունը եւ պատերազմական ռազմական դիվանագիտությունը, տնտեսությունը կան եւ կմնան հիմնականը։ Այդ խաչմերուկը, խաղաղության խաչմերուկը, խաղաղության դարը պիտի հետ դնես, եւ դե հարաբերակորեն դրա մասին չի խոսում հայկական իշխանությունները, բայց վերջի քայլերը խոսում են դրա մասին, որ իրանք հասկացել են, որ դա այդ ֆանտաստիկաներից, ֆանտազմ հասկացողություններից, իրականությունից կտրված, իրանք համաձայնված հետ են քաշում։ Դրա համար ճիշտ քայլեր են, բայց շատ դանդաղ է գնում։ Այդ քայլերը պիտի արված են 3 տարի առաջ, 2 տարի առաջ։ Բայց որ սկսել են արդեն լավ է, ուզեմ չեմ ուզում ինչ-որ շատ քննադատած լինի, որ չխանգարեմ ճակետներով, որ իրանք չփոխեն այդ վեկտորը, որը նորմալ է։ Հիշում եք 20 թվականի պատերազմից առաջ էլ կարծես թե ինչ-որ մի փոքր ակտիվացան Հայաստան-Հունաստան հարաբերությունները, խոսում էին ինչ-որ հակաթուրքական կոալիցիայի երկրների մասին։ Արդյոք հիմա այդ նույնի մեկ մի քիչ ձևափոխված տարբերակ։ Կարող է այդպես լինի։ Կարող է հայկական իշխանությունները սահմանափակվել դեկլարացիաներով, սահմանափակվել ինֆորմացիոն դաշտում այն հայտարարությունները, որ տեսեք ժողովուրդ մեկ ճիշտ ճանապարհի է, բայց հողի վրա ոչ մի բան չանեն։ Կարող է նույնիսկ մեկ խափվել։ Կարող է նորից հայկական իշխանությունները շարունակեն այդ մանիպուլյատիվ, դեկլարատիվ մոտեցումները, երբ նպատակն այն է ոչ թե
իրականացնել եւ կառուցել իրական ռազմաքաղաքական ռազմավարություն, բայց ուղղակի խաղալ քաղաքական դաշտում հասարակական հասարակության հետ, նորից խաբել հասարակությունը հայկական, հույս տալով, որ ինչ որ բան ապոխում երկում, իրականում ոչ մի բան չփոխեն։ Իշխանությունները 6 տարի այդ ճանապարհով գնում են։ Ոչ մեկը չի կարող ինձ համոզել, որ հաջորդ 1, 2, 4 տարի նույն ձևի չի շարունակվելու։ Բայց իրանք հույս ունեմ, բնազդով հասկանում եմ, որ ի վերջո դա շատ վատ է վերջանալու հողն իշխանությունների համար, վերջում պայթում է նման մոտեցումը։ Հայտնի հասկացքը, որ դու կարող ես ինչ-որ ժամանակ խաբես ողջ ժողովուրդը, մի քիչ ավելի երկար ժամանակ կես ժողովուրդը, բայց դու չես կարող միշտ խաբես ողջ ժողովուրդը կամ հասարակությունը։ Ի վերջո դա ամեն ինչը պայթելու է։ Դրա համար հայկական իշխանությունները հնարավորություն ունեն իրոք շրջադարձ կառուցել, կատարել և սկսել կառուցել հայկական պետական և անընտանգության հիմքերը։ Այդ հնարավորությունները հայտարարված են, բայց հողի վրա հետ դառնալով մենք չունենք որևէ կնքված ռազմական դաշինք Ֆրանսիայի, Հունաստանի, Իրանի հետ, որը կարող է իմ հույսերը ճակետներով, այդպես ասեք, փոքր հույսերը, որ ես հիմա մասին այսօր խոսում եմ, ասում եմ, որ դա իրականություն է դառնում։ Բացառվում է, որ լինեն գաղտնի փաստաթղթեր։ Ինձ հետաքրում, ես նորից խիստ դեմ եմ եւ ռազմական ոլորտի գործողությունները տենց հայտարարվում են, անցնում են տեղեկական դաշտ։ Ես ավելի շուտ դիվանագետ եմ, ռազմական եմ, ես ուզում եմ կուզենամ, որ դա հասարակության տեղյակ չպահած լինի եւ վերջում հայտարարված լինի, որ Ֆրանսիան եւ Հայաստանը կնքել են ռազմական դաշինք։ Ես կուզենայի որպես հասարակություն եւ փորձագետ վերջինը լինեմ, որը դրա մասին կիմանա։ Այդ ժամանակ ձեր հարցը արդյոք դա խափուսիկ չի, դեկլարատիվ չի կհանվի։ Բայց այսօրվա հայկական իշխանությունները ոչ աշխատելու ժուրնալիստական, հեղափոխական, իրանք աշխատում են ուրիշ ձևով։ Դժվար է ասել, Տիգրան, ես ինժեներ եմ համակարգային, հա, հետո գիտնական եմ, հետո սպա եմ, հետո դիվանագիտության ծառայության մեջ եմ եղել։ Ես մտածում եմ համակարգերով, ես մտածում եմ համակարգային լուծումներով, ոնց պիտի կառուցվի պետությունը, հասարակությունը։ Իսկ հեղափոխականները, իրանք հրետորական են, իրանք գալիս են իշխանության հրետորական հայտարարությունների վրա, բոլոր հեղափոխությունները, բոլոր հեղափոխականները ճանապարհով անցնում են Ֆրանսիայից սկսած։ Իրանք ուրիշ ձև են մտածում, իրանք մտածում են դեկլարատիվ հայտարարություններով, եւ բայց հեղափոխությունը պիտի վերջանա, հետանցումային պերիոդը պիտի վերջանա, դու վերջո պիտի անցնես աշխատանքի ուրիշ մակարդակով, դու թատրոնում ես սովորել, դերակատարում ես թատրոնում, բայց երբ արդեն թատրոնը վերցրել ես, դու պիտի մտածես, այդ թատրոնը ոնց է աշխատում քաղաքական, պետական, բեմը ոնց է կառուցվում, ոնց է այդ ամեն ինչ աշխատացվում, միայն դերակատար լինելը չի ստացվելու։ Բայց սովորաբար նման հասկացողությունը գալիս է իշխանապողությունից հետո, այն նրանքով հասել են իշխանության հեղափոխության, հեռանում են և գալիս են նրանք, ով պատրաստ են կառուցել պետություն, կառուցել իշխանություն համակարգային, ոչ թե հեղափոխական ճանապարհներով։ Որպես անվտանգային փորձագետ, դուք տեսնում եք, որ Հայաստանի Հանրապետության իշխանության վերջի 2-3 շաբաթվա գործողությունները կարծես թե ուղղված է պետական անվտանգության, այսպես դիվերսիֆիկացիայի ինչ-որ գաղափարի, այսինքն դուք համարում եք, որ ճիշտ ուղղությամբ քայլեր են կատարում, բայց բավարար են քայլերը, թե ոչ, ինչ կարող եք ասել դրա մասին։ Հայկական իշխանությունները ճիշտ դեկլարացիա հայտարարություններ են անում, բայց հողի վրա որևէ քայլ ես չեմ տեսնում։ Ավելին, մեր շփումները հայկական պետության հետ եւ իշխանության հետ, որը մենք ունեցել ենք 2 տարվա ընթացքում եւ փորձում ենք իմպլեմենտացիաներ մտցնել համապարփակ մոտեցում անվտանգության եւ պաշտպանության, այդ գաղափարները, որը մտցնում ենք որպես հասարակական կազմակերպություն, որպես ռազմամարզական կազմակերպությունների ասոցիացիա, 2024 թվականը սկսել է բավականին վատ, որտեղ անելով ման հայտարարություններ, իսկ հողի վրա պետությունը, հայկական պաշտպանության նախարարությունը, ասենք կոնկրետ, փակել է իր բոլոր հարաբերությունները մեզ հետ։ Այն ճանապարհով մենք 2 տարի պետության հետ անցնում ենք, երբ փորձում ենք ներկայացնել պահեստազորային
Պայստազորի եւ պայստազորային ուժերի կառուցման նոր համակարգ, ոնց կարելի է սկսել պատրաստել պայստազորը, որ չունենանք այն խայտարակ վիճակը, որը ունացել է 2000 թվականին, երբ պայստազորը լինի պատրաստված արդյական պատերազմի մոդելները, որը մենք մշակել ենք նաեւ պետության հետ, պաշտպանության նախարարության հետ, իրականացրել եք զորավարժությունների մեջ ցույց եք տվել, որ դա իրոք աշխատում է եւ արդյունավետ է, գեներալ գլխավոր շտաբը մնացածները գոհ են շատ անցկացված զորավարժություններով եւ արդյունքներով, բայց հունվարը սկսեց նարից, որ Պապիկյանը նամակ ուղարկեց, որտեղ հրաժարվել է որևէ գործողություններ շարունակել հասարակության հետ, այդ ուղղության վրա, եւ այնքան ծիծաղելի եւ վիրավորական պատճառներ են բերել, ես չեմ ուզում դրա մասին խոսացին, որովհետեւ նրանք իրոք վիրավորական են, որ իմաստ չկա իրանց ասացում, իրանք ուղղակի փակել են հարաբերությունները, դրա համար հայտարությունները ճիշտ են, բայց ես կսպասեմ քայլերին, մինչև այդ հայտարությունները անիմաստ էին, ֆանտաստիկ էին, խաղաղության դար, մենք հանձնում ենք ամեն ինչ, մասիս սարը մեր չի, դրոշը պիտի փոխեք, ինձ ուղղակի ես տեսնում եմ, որ կարմած են գոյաբանական սպառնալիքի առջև նման հայտարությունների ֆոնի վրա, հիմա հայտարությունները փոխվել են, դա առաջի կես քայլն է նույն ճիշտ ուղղության վրա, բայց արդյոք հայտարություններից, դեկլարացիաներից իշխանությունների արդի, իշխանությունները կանցնեն քայլերի եւ սկսեն այդ քայլերը, դա մեծ հարց է իհարկե ցիգրան, թե ինչ քայլեր կկատարեն իշխանությունները, մեծապես կախված է նաեւ իրենց աշխարհակաղակական կողմնորոշումներից։ Ես կուզենայի խոսել մի բավականին ցավոտ թեմայի շուրջ, ռուս-հայկական հարաբերությունների շուրջ։ Վերջերս Պեսկովը ելույթ ունեցավ եւ ուրեմն խոսեց հայերի մասին, խոսեց այն մասին, որ Ռուսաստանում ապրում են 3 միլիոնից ավել հայեր եւ իրենք սիրում են այդ հայերին, օգնում են, որպեսզի ուրեմն հայերը կարողանան լրիվ ինքնաարտահայտվել Ռուսաստանում, նույնիսկ կատակեց, որ կարող են մյուս հայերին էլ ընդունել Ռուսաստանում։ Այս Հայաստանի հետ Ռուսաստանի այս հարաբերությունները արդյոք ավելի ճիշտ չէ լինել Ռուսաստանի նկատմամբ ևս որոշակի քաղաքականություն տանել, քան թե թողել, որպեսզի այդ հարաբերությունները իրան իրենց սրած այսպես բացի թողի զարգանա։ Չէ, այստեղ Տիգրան բավականին պարզ վիճակ է, պետք է հասկանալ, որ Ռուսաստանը Հայաստանի հետ խոսում է եւ կշարունակի խոսել միայն սպառնալիքների լեզվով։ Պեսկովը Ռուսաստանը ուղղակի սպառնում է, սպառնալիք է ներկայացնում հայ ժողովրդին, ասելով, որ դուք Ռուսաստանի հայերին վտանգի տակ եք դնում։ Բայց պետք է հասկանալ, երբ դու սկսում ես փոխել քո ռազմավարական վեկտորը, շրջադարձ ես կարտարում, Ռուսաստանը օգտագործելու է բոլոր իր լծակները որպես ռազմական գործիք։ Այս Ռուսաստանը ռազմականացնելու է իրար բոլոր հնարավորությունները, որ չթողնի կասեցնի Հայաստանի շրջադարձը, որտեղ Հայաստանը վերջի միակ հեղինակետն է, որի վրա Ռուսաստանը հիմնվելով կարողանում է պահել Հարավան Կովկասը եւ Կովկասը։ Այո, այսօր Ռուսաստանի զորքերը կանգնած են նաեւ Արցախում, որը օկուպացիա է տակ եւ թուրքական համազգված են Թուրքիայի հետ համաձայնության հիմքի վրա է այնտեղ կանգնած, բայց այնտեղ այնօրինական հետ կայությունը, այնտեղից իրանք կարող են ունջերի շատ շուտ գնալ, իսկ Հայաստանում իրանք ունեն կայուն, կայացած, դարավոր հարաբերություններ։ Երբ իրանք կորցնում են Հայաստանը, Ռուսաստանի անվտանգության ճարտարապետությունը իրային հարավային ֆլանգում պայթում է, ոչնչանում է, քանդվում է, Ռուսաստանը դա փայլուն գիտի, դրա համար իրան համար պետք է, որ Հայաստանը մնա ինչքան կարելի է թույլ, ինչքան կարելի է չկայացած ռազմական ոլորտում, որ չկարողանա իրան պաշտպանի, եւ այդ թույլ անզոր վիճակում ընկող պետության եզրին կանգնած պետությունը Ռուսաստանի իհարկե ձեռք է տալիս։ Ինձ համար զայրելի է եւ զայրանում են ճակետներում կամ առաջ ճակետներով, որ Նիկոլ Փաշինյանը երեւ թիմը օգնում է Ռուսաստանին այդ քաղաքականությունը առաջ տանել։ Ինչ ձեւ։ Չզբաղվելով Հայաստանի հզորությամբ։ Մենք միշտ հանձնում ենք, Նիկոլ Փաշինյանը ցույց է տալիս իր վարքով եւ կտիվ քաղաքականությունը, որ Հայաստանը պատրաստ է հանձնել ամեն ինչ։ Մենք հանձնեցինք Արցախը, ընկավ Արցախը, մենք հանձնեցինք Քաշատաղը, Կարվաճարը,
Եվ ստացանք Սյունիքի սպառնալիքի տակ, գոյաբանական սպառնալիքի տակ, հանձնել եք բարձունքները Ջերմուկում, Սյունիքում, Նիկոլ Փաշինյանը մեջ հետ է կանգնում, հանձնում է, չգիտեմ ով էր այն շնչել, որ հանձնելով կարելի է երկիր պահել կամ դիմադրել ագրեսիայի, բայց ինքը շարունակում է այդ ճանապարհով գնալ, բայց նորից եմ կրկնում, մենք որպես ժողովուրդ պետք է պարզ հասկանանք, որ Ռուսաստանը խոսելու է և գործելու է սպառնալիքներով։ Եվ եթե դու պարտադրում ես, պատրաստում ես շրջադարձի գնալ, դու իհարկե պիտի հաշվարկես և ունաս ռազմավարություն, համակարգային մտածես։ Տես ճակետներում հապկից դուրս գալը պիտի լինի վերջի կետը, որը դու անում ես միջև անցկացրած քաղաքականությունով, երբ դու նվազեցնում ես քո կապերը տնտեսության մեջ, էներգետիկայի մեջ, ուտելիքի մեջ եւ այլ կոմունիկացիոն կապերը տեղեկատվական դաշտում, իջեցնում ես, հասցնում ես այն մակարդակի, որ սպառնալիք չկա, եւ վերջում արդեն Ռուսաստանը տեղյակ է սպառում, որ քո հապկից, բայց Հայաստանը լրիվ ուրիշ է անում, նա սկսում է հայտարարություններից, որի տակ կարող է ոչ մի քաղաքականություն կամ պատրաստականություն, ռազմավարական պլանավորում չկա։ Ինչ անում Հայաստանի իշխանությունները, ես չգիտեմ, մենք դրա մասին խոսել ենք, որտեղ Հայաստանի իշխանությունները այսօր լրիվ փակված են։ Ես որպես փորձագետ, որպես քաղաքացի չգիտեմ, ոնց է մտածում Նիկոլ Փաշինյանի կաբինետը այդ հարցերում։ Ուրեմն այսպիսի մի տեսակետ կա փորձագետական շրջանում, հիմնականում դեպի Ռուսաստան հակված փորձագետների շրջանում, որ Հայաստանը իր գործողություններով զայրացնում է Ռուսաստանին և փոխանակ գոն է այնպես անելու, որ ինքը դադարի լինել Ռուսաստանի բարեկամը, ինքը մի քայլ ավել է անում և դառնում է Ռուսաստանի թշնամին։ Արդյոք այդպիսի տեսակետը իրավունք ունի լինելու։ Եվ այստեղ նորից երևի այդ նեյտրալիտետի գաղափարը պիտի քննարկենք։ Արդյոք Հայաստանը, եթե դեկլարացիա անի, որ ինքը չի մտնելու ուրիշ ռազմական բլոկների մեջ, Ռուսաստանի հետ դա բարձան ավելի հանգիստ չի անցնի։ Ինձ համար դժվար է դա ինտերպրետացիա կամ մեկնաբանություն դալ, ցիկրան, որտեղ ես համակարգված մարդ եմ, մտածելակերպ եմ եւ իմ կյանքս 30 տարի համակարգված եմ աշխատում։ Ես դեկլարացիաներ չեմ ընդունում։ Ինձ համար դիվանագիտությունը քաղաքականություն դա դեկլարացիաներ չի։ Դեկլարացիաները պիտի վերջի վերջակետ լինի։ Հասկացած աշխատանքի, հա, բայց այնուամենայնիվ։ Բայց եթե ռուսաֆիլները որ խոսում, ես չգիտեմ իրաց նպատակները։ Կարող եք մենք խոսել նույն ռազմավարության մասին, Հայաստանի կախվածությունը Ռուսաստանից իջեցնել, բայց ուղղակի որն են քո նպատակները։ Իմ նպատակները ազատ, անկախ, միացյալ Հայաստանն է, բայց ռուսաֆիլների համար Հայաստանը որպես Ռուսաստանի տար, որպես Հարուստանի գուբերնիա, թուրքաֆիլների համար Հայաստանը որպես վիլայետ, իրանաֆիլներ չունենք, բայց կարող են ծնվել։ Ինձ համար դա երկրորդական է, բայց դա ավելի շուտ գաղափարախոսական հիմքեր է, ոնց է անձնավորությունը կամ փորձագետը վերաբերվում ապագային, ոնց է տեսնում Հայաստանի տեղը ու դերը, բայց լինելով հակասող իրար թշնամական մոտեցումների վրա, դու կարող ես ունենալ նույն ռազմավարությունը։ Բայց հիմա ինձ համար հասկանալի է, իմ կարծիքով բոլորի համար հասկանալի է, որ Հայաստանի կախվածությունը Ռուսաստանից պիտի նվազացնես։ Բայց վերջի տարիները ես տեսնում եմ, որ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը Հայաստանի կախվածությունը Ռուսաստանից ամելացնում է։ Տնտեսական ոլորտում, մնացած ոլորտներում Հայաստանի կախվածությունը մեծացել է 2020 թվականից հետո, չի իջել։ Դրա համար ես դա գնահատում եմ որպես սխալ ռազմավարություն։ Երբ այսօր արդեն երրորդ անգամն եք խոսում, Հայաստանը հայտարարում է, որ ինքը ուրիշ ճանապարհով է սկսում գնալ, ես կուզենայի հիմա տեսնել քայլեր, ոնց է նվազում Հայաստանի կախվածությունը Ռուսաստանից, ոնց է միջանցանում, կազմավորվում, ձևավորում Հայաստանի հարաբերությունները Հնդկաստանի հետ, Մերձավոր Արևելքի հետ, Եվրոպայի, Հունաստանի, Ֆրանսիայի հետ եւ այլ եւ այլ, ոչ թե հայտարարություններ, բայց ստորագրված դաշինքներ, ստորագրված տնտեսական դաշինքներ, որը կբացեն Հայաստանի գործակալների համար շուկաները Մերձավոր Արևելքում, Հնդկաստանում, Եվրոպայում եւ այլ եւ այլ։ Քայլեր է պետք։ Իմ կարծիքով ժամանակն է Հայաստանի կան գոյաբանական սպառնալիքի տակ, որ պետք է քիչ խոսալ եւ խոսալ գործերով, քայլ առ քայլ։ Բայց հողի վրա նորից եմ կրկնում, ես տեսնում իմ անձնական փորձը ցույց է տալիս, որ Հայաստանը այդ ճանապարհով դեռ չի գնում Հայաստանի իշխանությունները։ Դրա համար այո, դեկլարատիվ ճիշտ ճանապարհ է, ճիշտ հայտարարություններ է, բայց պետք է սկսել անցնել գործերին։
Շատ լավ, ես առաջարկում եմ հիմա մենք դուրս կգանք Կարճատև գովազդային դաթարի, հիշեցնում եմ, որ մեզ կարելի է զանգահարել ուղիղ եթերում 818-967-5321 հեռախոսահամարով Ամերիկայի Միացյալ Նահանգներից և պլուս 374-60-35-1131 Հայաստանից և ամբողջ աշխարից։ Հիմա գովազդ է եթերում, մնացեք մեզ հետ։ Ավելի քան 11 տարի Աքսիոմետ վնասվածքաբանական վերականգնողական բժշկական կենտրոնում գործում են հենաշարժիչ համակարգի խնդիրների լուծման բոլոր ժամանակակից մեթոդները։ Հասցեի Երևան, Տերյան փողոց, 3 շենք, 42 տարածք, հեռախոս 010-522-882, 091-522-882։ Համակարգիչների և հեռախոսների վերանորոգում, անվճար դիագնոստիկա, պահեստամասեր, աքսեսուարներ։ Legion Store. Բարձր որակ, մատչելի գներ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ և մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Glendale West Pharmacy, ձեր ուղեկիցը տեղերի աշխարում։ Ունեք հարցեր, զանգահարեք 818-548-5157 հեռախոսամարով կամ այցելեք 1109S Glendale Avenue, Glendale CA 91205 հասցեով։ Նույն տապանի վազող տողում հայտարություններ տեղադրելու համար այցելեք Երևան Իսահակյան փողոց 28 3-րդ հարկ կամ զանգահարեք 055-50-90-50 պլյուս 1-818-967-5677 կամ էլ կապվեք կոնտակտ շնիկ@ntm էլեկտրոնային հասցեով։ Մեծ Լոս Անջելեսում ցանկան մեկ բնակարաններ գնել, վաճառել կամ վարձակալել, բոլոր այս հարցերով ձեզ կօգնի Ջոն Հարտ անշարժ գույքի գործակալության հայտնի և փորձառու բրոկեր Ջուլիետ Թունյանը։ Նրա հետ կարող եք կապ հաստատել 818-395-7321 հեռախոսահամարով կամ այցելել Ջոն Հարտ Real Estate 330 N Brand Boulevard Suite 130 հասցեով։ Տպագրեք ձեր գիրքը Նոյան տապան տպագրատանը, ինչպես նաև թերթեր, ամսագրեր, բուկլետներ եւ այլն։ Հասցեն քաղաք Երևան, Իսահակյան 28 առաջին հարկ։ Հեռախոս Հայաստանից պլյուս 374-55-50-90-52, ԱՄՆ-ից 818-967-5677։ Նոյան տապան լրատվական վերլուծական կենտրոնը մրցութային կարգով աշխատանքի կվերցնի գովազդի վաճառքի մասնագետներ։ Զանգահարել 055-50-90-50 հեռախոսահամարով։ Այս պահին Նոյան տապան հեռուստածրագիրը հեռարձակվում է Հայաստանի Հանրապետությունում Team Telecom Company, ARPINET, INET, Interlink, Planet, Meganet եւ եւս այլ 14 մալուխային թիմիներով Երևանում եւ ողջ հանրապետության տարածքում։ Հայաստանի Հանրապետությունից դուրս ԱՄՆ-ում գործող AABC, Los Angeles, Nur TV Networks, Fresno, Armount, Las Vegas հեռուստաընկերություններով շաբաթը 5 օրական 1 ժամ ինտերակտիվ ուղիղ եթերներով եւ Connect 2 TV բոքսերով 24 ժամ 7 օր։ Նոյան տապան հեռուստաընկերության YouTube-յան 3 ալիքներն այս պահին ունեն շուրջ 300 000 բաժանորդ եւ ամսական 5 միլիոն դիտում։ Նոյան տապանում գովազդ տեղադրելու համար զանգահարեք մեզ պլյուս 374-55-50-90-50 հեռախոսահամարով կամ գրեք մեզ կոնտակտ շնիկ ntm կամ noyantapan20@gmail.com հասցեներով։ Հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք քաղաքացիական դոկտոր և ազգային անվտանգության հարցերով փորձագետ Հրաչի Արզումանյանի հետ։ Ինչպես խոստացա, մենք ունենք հեռախոսազանգ, փորձենք ընդունել մեկ հեռախոսազանգ և շարունակենք մեր զրույցը։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ, պարոն Հարությունյան, ողջունում եմ պարոն Հրաչի Արզումանյանին, նախասեմ, որ լիովին համաձայն եմ պարոն Արզումանյանի հետ, որ Ռուսաստանը սպառնալիք է մեզ, և ինչ էլ մենք անեինք, նա Ռուսաստանը նույն բանը պետք է մեր դեմ վարվեր։ Ընդհակառակը Հայաստանը այն շարունակ հլունազանդ ենթարկվել է Ռուսաստանին և արդյունքում ստացավ Արցախի կորուստը և հիմա թշնամական վերաբերմունք։ Բայց այսպիսի հարց պարոն Արզամանյանին Իրանի հետ կապված, եթե իսկապես Իրանը միակ պետությունն է, որ ունի ռեսուրս կանխելու Սյունիքի կորուստը, ինչու Իրանը չկարողացավ կանխել Ջերմուկի ներխուժումը և նրանից առաջվա մյուս ներխուժումները՝ Սոտք, Վարդենիսի շրջան, Սևլիջ։ Տպավորությունն այն է, որ
այդ բոլոր ներխուժումները կանգառան այն բանից հետո, երբ Փաշինյանը կողմնորոշվեց դեպի արևմուտք եւ արևուտքն էր, որ կարողացավ կանխել հետագա ներխուժումները. Ջերմուկից հետո չկա ներխուժումներ, կան կրակոցներ, բայց ոչ ներխուժումներ. Եվրոդիտողներից հետո, ամերիկյան զինավարություններից հետո, եթե հիշենք, որ Իրանը կախում ունի Ադրբեջանից, Ադրբեջանը կարող է ապակայունացնել Իրանը ներսից, եւ Վասիլյանից արդյոք մենք ցանկանում ենք Ռուսաստանից հետո դառնալ Իրանի հեգեմոնիայի տակ, ինչպես դա եղել է դարեր շարունակ եւ դա չի վերջացել լավ։ Մի խոսքով, ինչու բավականին շատ հարցեր տվեցիք, հա, թույլ տանք պարոն Արզումանյանին Շնորհակալություն, դուք հասկացել եք, որ ընդունում եք նույն վիճակը, նույն մոտեցումները։ Ես խոսել եմ, որ Իրան ունի ռազմական գործոն, ռազմական հնարավորություններ մասնակցել պրոցեսների մեջ, բայց ես նաև ձեզ հետ համամիտ եմ, նույն բանի խոսել եմ, որ Իրանը ունի ներքին խնդիրներ, որը չի թույլ տալի ինքը խոր մտյամբտնի այդ պրոցեսների մեջ։ Դրա համար իհարկե ագրեսիան, ռուս-թուրքական ագրեսիան կասեցրել է արևմուտքը, բայց Իրանը այդ ժամանակ եթե հիշում եք զորքերը շարել է մեր Սամանիա, այդ զորքերը այնտեղ մնում են, դուք Իրանը արդեն աշխատացրել է ռազմական գործոնը եւ մենք կարողացելով մեր հարաբերությունը Իրանի հետ պիտի հաշվի առնենք այդ ռազմական գործոնը, քաղաքական գործոնը, մնացած հարաբերությունները իմ կարծիքով պետք է կառուցես, բայց պետք չէ իհարկե փոխել մի խստավի հարաբերությունները մի կայսրության հետ, ուրիշ կայսրության հետ։ Իրանի հետ պիտի ունենաս լավ բարեկեցիկ հարաբերություններ, տնտեսական եւ այլ եւ այլ։ Իրանը այսօր մնում է միայն ռազմական գործոնը, մինչեւ Հայաստանը չի վերականգնել, չի կերպարափոխել ռազմական ուժերը, մինչեւ մենք չենք կազմակերպել, չենք կարողացել մեր հայկական ռազմական ուժերը եւ համակարգը, մենք կարիք ունենք, որ Իրանը սահմանի վրա կանգնած լինի, որը կլինի ինչ որ չեզոքություն ռուս-թուրքական դաշինքի համար, բայց հիմնական չեզոքությունը այսօր ապահովում է Միացյալ Նահանգները եւ Ֆրանսիան, իրականում այդպես է, եւ մենք պետք է օգտագործենք այդ պատուհանները, հնարավորությունների պատուհանը կառուցել մեր ռազմական ուժերը, եւ մեկ ժամանակ է կորցնում իհարկե, պետք է գնալ Թեհերան խոսել, Հունաստան խոսել, Ֆրանսիա խոսել, միջազգային արևելք խոսել, բայց սկսել կառուցել, սկսել կառուցել քո սեփական ռազմական ուժերը, քո սկսել կերպարափոխել քո ռազմական ուժերը եւ անվտանգության համակարգը։ Այդ աշխատանքները դեռ չենք սկսել ցավոք սրտի։ Այսինքն, այսպես կոչված դեկլարացիաներից Հա, մենք դեկլարացիաներից ես կարող եմ նորից կգնեմ, ես ուրախ եմ, որ դեկլարացիաները արդեն ճիշտ են հնցում, այն ֆանտաստիկ նարատիվները, որ մենք խաղաղության դար ենք մտնում, խաչմերուկ, ոնց որ հետադրված եւ ճիշտ խոսվում են, բայց խոսակցություններից պետք է անցնեմ գործերին։ Շատ լավ, մենք եւս մեկ հեռախոսազանգ ունենք, փորձենք ընդունել այն։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ, այսպիսի մի հարց երիզին, տեսեք, մի երիվի մի տարի կլնի գուցե մի քիչ ավելի պակաս, նայելի ձեզ մոտ հարցադրույց էր տալիս, և ես նա հարցրեցի անգլամերի մասին, ասեց չէ, Նիկոլո Տեսմանը չի բանում, տես հարցը չի քննարկում, այսօր ոսկե պարում, ալո, Այո, մենք ուշադրից ձեզ լսում ենք։ Այսօր ոսկեպայից Նիկոլը պաստորը հրամայել է, որ դուրս գա, զորքը դուրս գա, և պարոնը էլի կարող է հայտարարել, որ անգլիայի մասին ոչ մի խոսակցություն չկա։ Այս ժամանակ նա շատ ձեր հարցը խնդրեմ ձևակերպեք։ Նիկոլին, բայց ըստ երևույթին հիմա նա զգացել է, որ քամին ուրիշ կողմ է ճապճում, հիմա մի քիչ մեղմացել է իր դիրքորոշում, բայց մեկա ինքը մնում է Նիկոլի այսպես ասած ջատագովը, Նրան հայտարարությունը, թե ինքը կողմնակից ազատ անկախ Միացյալ Հայաստանի սուտ է, որտեղ նա շատ լավ, դուք հայտարարություններ եք անում փոխանակ հարց տակ, բայց այսպես թե այնպես մենք հասկացանք դուք ինչ եք ասում։ Ես չեմ հիշում, ես այդպես բան հայտարարություն եմ անկլավների հետ կապված, ես ասում եմ այն ժամանակ Հայաստանի իշխանությունը հայտարարել են, որ հարց չկա, իրանք իրոք հարաբերակորեն հայտարարել են Արայիկ Հարությունյանը, որ անկլավների հարցը չի բարձրացնում, այդ հարցը փակված է, ես ասել իրանք տես հայտարարել են, բայց ես միշտ ասել եմ, որ ռուս-թուրքական ագրեսիան կարող է չեզոքացնել, կանգնացնել միայն հայ զինվորը, դրա համար եթե հիշում եք, ես ասում եմ ոչ թե միայն
անկլավները, բայց Սյունիքը եւ Երևանը կդառնա Երևան, եթե ոչինչ բան չանենք։ Դրա համար ինձ ընդհանրապես հետաքրքիր է, ես սա եմ ուզում ասել, նաեւ մեր հերոստատիտողին, որ ըստ երևույթին կան հերոստատիտողներ, որոնք ամեն ինչ ի սկզբանե գիտեն։ Հա, իրավունք ունեն։ Եվ չեն ընդունում որևէ քաղաքական հայացքների էվոլյուցիա։ Կարող եմ ձեզ մի բան ասել, ընդ որում հստակ ասել, որ համայն դեպս 18 թվականում Հայաստանի Հանրապետությունում շատ-շատերը, եթե ոչ այսպես ճնշող մեծամասնությունը համոզված էր, որ իրանք փոփոխությունների էին հասնելու։ Եվ դրանից հետո շատ կարճ ժամանակում, 1-2 տարվա մեջ մարդիկ տեսան, որ գործը խոսքից են կողմ չգնաց։ Այնպես որ բազմաթիվ մարդիկ փոխեցին իրենց տեսակետները։ Ես կարող եմ ասել, ես մինչև 2020 թվականի ապրիլը նույն ձևի մտածում էի, հույս ունեի, որ Նիկոլ Փաշինյան երբ կանցնի իշխանապողություն, կանցնի հեղափոխության, ոչ թե կհամանափակվի իշխանապողության, եւ փորձում էի օգնել իրան թիմին, որ այդ իշխանապողությունը ոնց պիտի անվի, փորձարկում էի, փորձում էի օգնել թեորետիկ աշխատանքներով, բայց ամեն ինչ վերջացել է Արցախի ընտրություններով, եւ Նիկոլ Փաշինյանը նշանակեց փաստորեն Արայիկ Հարությունյանին, այդ ժամանակ ընտրեց որպես Արայիկ Հարությունյանին, եւ հասկացալ, որ որևէ իրոք փոփոխություններ Հայաստանում չի սպասվում։ Ես այն ժամանակից արդեն հրապարակորեն դեմ էի խոսում եւ շարունակում եմ խոսել դեմ Նիկոլ Փաշինյանին։ Բայց եթե վաղը Նիկոլ Փաշինյանը դուք հրաշ տեղի ունենա եւ Նիկոլ Փաշինյանը սկսի իրականացնել մի քաղաքականություն, ռազմավարություն, որը նորի կապավե Հայաստանի շրջադարձը եւ հետ գնալը ռուս-թուրքական դաշինքից եւ կառուցել անկախ միացյալ ազատ անկախ միանգամայն Հայաստան, ես կմտածեմ, կարողանամ հաղթահարեմ իմ ներքին պրոբլեմները եւ օգնեմ իրան թիմին, որտեղ ինձ անձնական շատ դժվար իրանց հետ աշխատել։ Եթե այդ նորից ընկնում հրաշքը տեղ ունենա, բայց ցավոք չէ, ես ոչ հրաշք եմ տեսնում, ոչ քայլեր եմ տեսնում, որ ու ասեն ինձ, որ Նիկոլ Փաշինյանը իրոք պատրաստվում է շրջադարձին։ Դրա համար հարց փակված եմ կարծիքով։ Շատ լավ, եւ հաղորդման վերջին մասում ես կուզենայի մենք խոսեինք ռազմական կազմակերպությունների, այդ հասարակական կազմակերպությունների հավաքի մասին, որ վերջերս տեղի ունեցել, որովհետև դուք կարծես թե լավ համագործակցում էիք իշխանության հետ, կողված պաշտպանության նախարարը։ Մենք խոսել ենք քանի մասին, հա, դրանից։ Որևէ, ուրեմն, նախ ձեր այդ հավաքի իմաստը, ձեր հավաքի հիմնական նպատակը, դուք կարողացաք այսպես ձևակերպել ընդրույթները, որոնք որ պետք է հասցնեք իշխանություններին։ Դժվար է կարճացել, հա, 2020 թվականից հետո ռազմամարզական կազմակերպություններ անցնելով պատերազմով հասկացել եմ, որ երկրում պիտի փոփոխություններ ունենա։ Այդ փոփոխությունների մասը պիտի լինի հասարակությունը, կազմակերպված հասարակությունը եւ ռազմամարզական կազմակերպությունները սկսել են հավաքվել, կազմակերպվել եւ ստեղծվեց ռազմամարզական կազմակերպությունների միավորում, որը այդ հարցերը փորձում է կազմակերպել։ Եվ արդեն միավորման եւ տեխնոլոգիի կազմակերպությունների կողմից պետության ներկայացվել է մի գաղափար, մի մոտեցում, որը մեր կարծիքով հնարավորություն է տալիս լուծել այդ խնդիրը։ Դա համապարփակ մոտեցումն է անվտանգության եւ պաշտպանության եւ Հայաստանի համապաշտպանության եւ անվտանգության համակարգի, համապարփակ պաշտպանության եւ անվտանգության համակարգի կարողությունն է։ Այդ ճանապարհով պիտի գնանք։ Եվ մենք փորձել ենք պետության հետ փոխգործակցության մեջ համոզել, ապացուցել պետության, որ դա ճիշտ ճանապարհ է, որով գնում է աշխարհը, եւ մենք պիտի գնանք այդ ճանապարհով։ Անցել ենք 2 տարի աշխատանք, որի ընթացքում մենք աշխատում ենք անվտանգության խորհրդի հետ, պաշտպանության նախարարության հետ, անցնացել զորավարժությունները, որտեղ մենք ներկայացրել ենք, ասենք, խնդիրներից մեկը պահեստազորի պատրաստության նոր մոդել, ոնց էս կարողություն պահեստազորային ուժեր, գումարտակներ, դու չես կարող 60,000 բանակով կամ ես Թուրքիայի դեմ, դու միանգամից 2 օրում չակետներում դու պիտի կարողանաս քո բանակը դարձնես 100,000-ից 1,000,000։ Պահեստազորի հետ կապված կներեք, ընդհատում եմ ձեզ, բայց ուզում եմ անպայման պատասխանեք, նոր անցնենք առաջ։ Այդ պահեստազորով զբաղվելը արդյոք չէր գալիս նրանից, որ բուն բանակով զբաղվել շատ ավելի բարդ է։ Եվ խոչընդոտները շատ ավելի։ Մենք հասարակություն ենք։ Պահեստազորը այն տառն է, որը եւ հասարակության մեջ է, եւ բանակի մեջ է։
ես քաղաքացի եմ հիմա, ես որպես քաղաքացի հասարակություն իրավունք եւ հնարավորություն եմ զբաղվել պահեստազորով։ Եվ մենք սկսել ենք պահեստազորից, ոչ փոփոխություններ պիտի տեղի ունենա, որ կարողանաս պատրաստվես պատերազմի պահեստազորային ուժերի, բայց անշուշտ պահեստազորի պատրաստումը դա մոբիլիզացիայի համակարգի մի տարն է, մոբիլիզացիան իսկ ազգանի անվտանգության ռազմական անվտանգության համակարգի մի մասն է եւ այլ եւ այլ, դա բարդ խնդիր է իհարկե։ Մենք դա հասկանում ենք։ Եվ մենք ասել ենք, մտածել ենք իշխանության, ասել ենք համապարփակ մոտեցման սկզբունքներն է, որ միայն պետությունը չի կարողանալու Հայաստանի պաշտպանության խնդիրը լուծել, ագրեսիան չզուգացնել համար դու պետք է ողջ հայ ժողովրդի ներուժը մտցնես, եւ մեկ այդ մի դուրն եք թակել, ասել եք այս ճանապարհը, այս դռով բացեք, կսկսեք հասարակության հետ փոխգործակցեք։ Եթե այստեղ ստացվի, կան մի քանի տասնյակ դռեր, որը պիտի պետությունը, իշխանությունը բացեն, որ հասարակության հետ միացին կարողանա թվարկել գոնե։ Շատ են, ես գիրքը որ հրատարակել եմ 2023 թվականից 400 էջ, այնտեղ հավաքված են մոտեցումները, ինչ ճանապարհով մենք կարող ենք գտնել։ То есть թեորետիկ ապահովումը ոնց պիտի կառուցվի այդ ճանապարհով, թեորետիկ մոտեցումները ունեն, կոնցեպտուալ կան։ Հանտանգության խորհրդի դա խոսակցել։ Այսինքն պետությունը պիտի իր մեջ կատարի որոշակի օրենսդրական փոփոխություններ, պատրաստի ինչ-որ ստրուկտուրաներ, որոնք որ կան կամ չկան, որոնք որ որոշակի նոր պարտականություններ պիտի ձեռք բերեն, այդ պարտականությունները պիտի խոսեն այս մյուս կառույցի։ Եթե դու ուզում ես շրջադարձ անես, եթե դու ուզում ես հրաժեշտաս սովետական բանակից դոկտրինա, այս դա պիտի շրջադարձ լինի։ Այդ շրջադարձը պարտադրում է կերպարափոխություն եւ պետական մարմինների համար, եւ հասարակության համար, եւ իշխանության համար։ Մի քիրոք պիտի սկսեն կերպարափոխվել, որ կարողանա կանգնեցնել ռուս-թուրքական դաշինքը։ Հայաստանը, հետ սովետական Հայաստանը, որը մենք կառուցել ենք, չի կարողանա այդ խնդիրը լուծել։ Կերպարափոխություն պիտի տեղի ունենա։ Եվ հասարակությունը եկել է իշխանության եւ պետության մոտ, ասելով՝ պետք է գնա կերպարափոխության, եւ ցույց է տվել այն նմուշները, որ ինչ ճանապարհով պիտի գնա։ Ցավոք սա դա մի քիչ պարադոքս ներողություն, ինչ որ հետաքրքիր նմուշ, որը որ պիտի համոզեր։ Այստեղ Իսրայելի եւ դժվար հասկանալի այն է, Տիգրան, որ մնացած ժողովուրդների պետությունների մոտ այդ գաղափարները հիմնականում ծնվում են պետական մարմինների մեջ, վերնախավում, իշխող վերնախավում, եւ հետո իրենք փորձում են հասարակությանը համոզել, որ պիտի փոխվես։ Հայաստանում հասարակությունն է հասկացել եւ հիմա փորձում է համոզել իշխանությանը եւ պետությանը, որ պիտի սկսենք փոխվել։ Եվ երկու տարի աշխատանք գնում ենք, մենք հույս ունենք, որ քայլ-քայլ կարող այնքան շուտ չի ոչ ուզում ենք, բայց այդ փոփոխությունները պատրաստվում են։ Բայց հունվարը սկսեց նրանից, որ իշխանությունը փակեց բոլոր բռերը, չբացատրելով, ավելի շուտ ասել են, տալով այն բացատրությունը, որը անընդունելի է, որ մեզ մոտ հարացրել է հարց, որ մենք պետք է հավաքվենք, ենք հասկանանք ինչ ենք անում։ Շատ լավ, իսկ ինչ կարող եք դուք անել։ Մենք ասել ենք, որ խնդիրը այսպես է, եւ հրավիրել եք իշխանությանը, հրավիրել եք պետությանը, գալ, ստեղծեք մի հարթակ եւ խոսակ, հասկանաք իրար ինչ է տեղի ունեցել։ Մենք հրավիրել ենք, եթե երկու խոսքով ասեք, իշխանությանը եւ պաշտպանության նախարարությանը, պետությանը, գալ մեզ հետ նստել եւ խոսալ եւ բացատրել մեզ ինչ է տեղի ունեցել։ Ինչու այն փորձը, որ տանում է երկու տարի եւ ասել է հաջողությունների մեր կարծիքով։ Այդ հաջողությունները ինչի հետ են կապված, ես կուզենայի, որ այ դրա մասին եկեք խոսենք։ Կարելի է հետո միացնել։ Դա ձեր գնահատականն է, որ հաջողություն է։ Գլխավոր շտաբին իմաստնակցության է եղել, իրանք այդ գնահատականը տվել են, երևի մի հատ առանձին պիտի հաղորդում լինի դրա մասին։ Մենք ապացուցել ենք, որ Հայաստանի պահեստազորային պահեստազորները պատրաստ են եւ կարող են, հասարակությունը պատրաստ է եւ կարող է կառուցել պահեստազորային գումարտակներ, բրիգադաներ, որը կլինեն արդիական, ռազմական կառուցվածքով եւ այլ, ոչ թե սովետական, բայց ավելի շուտ ադապտացված արևմտյան բրիգադաների կառուցվածքը։ Մենք ապացուցել ենք, որ հասարակությունը պատրաստ է դա անել։ Իշխանությունները, պետությունը, պաշտպանության նախարարությունը զորաժարությունի ժամանակ համաձայնվել է, որ իրոք ստացվել է։ Ստացվել է ինչ։ Ստացվել է գումարտակ կառուցել։ Մենք կառուցել ենք առաջի գումարտակը պահեստազորային։ Կառուցել եք այդ գումարտակը եւ գումարտակը սկսել մարտունակ է եղել։ Մարտունակ է եղել համակարգել։ Կարել է իր արջև դրած խնդիրները։ Այնքան մարտունակ է եղել, մենք ցույց ենք տվել 25 օրվա պատրաստության վրա, որը այսօր պահեստազորում անցկացվում, այդ 25 օրվա ընթացքում կարելի է պատրաստել պահեստազորային գումարտակներ, որը կլինեն ավելի մարտունակ, քան թե այսօրվա Հայաստանում պահեստազորային մոտեցման պահեստազորի պատրաստության ճանապարհով գնող աշխատանքները։ Մենք դա ապացուցել ենք ստորաբաժանումների, ժողովրդությունների ընթացքում երկու մեծ ժողովրդություն են ուղեցել, վերջինը հոկտեմբերում է տեղի ունեցել, նոյեմբերում, հոկտեմբերում, նոյեմբերում։ Դրա համար մենք ցույց եկել մոդելները աշխատում են, եւ
Գեներալնի գլխավոր շտաբը համաձայնվել է գլխավոր շտաբի հրամանատարը իր շտաբով մասնակցում էր զորավարժությունների։ Իրանք համաձայնվել են լուծումները, որտեղ մենք ունեիք թվասի այնացված պատերազմական դաշտ, ունեիք command and control արդիական կառավարման համակարգեր, որ սովորական պահեստազորը 10 օրվա ընթացքում սովորել է տերապետել այդ համակարգերը, սովորել է տերապետել այդ պատերազմի վարման նոր ձևերը եւ այլ եւ այլ։ Եվ եթե իրանց ամեն տարի հավաքես այդ զորավարժություններից 2-3 տարվից հետո մենք ունենանք գումարտակներ, որը պատրաստ են պատերազմին։ Եթե գլխավոր շտաբը ներկա է եղել ձեր ավարժություններին, այսինքն ձեր կոնտակտները գլխավոր շտաբի հետ, սպաների հետ, բավականին սերտ պետք է եղած։ Ելեն կան։ Արդյոք նրանք չեն կարողանում որևէ բացատրություն տալ ձեզ։ Ես որպես անձնավորություն եւ գիտնական եկել եմ եզրակացության, որ դա քաղաքական որոշում է, ոչ թե ռազմական։ Դա իշխանությունների քաղաքական որոշում է եւ իշխանությունները եւ պետական մարմինները, բարձր ռազմական մարմինները պիտի ջանքեր թափեն, որ ինձ համոզեն, որ այդպես չի։ Շատ լավ, այդ թեմայի շուրջը մենք ձեզ հետ էլի կխոսենք, ես կփորձեմ հրավիրել այստեղ նաև ձեր ռազմական, հասարակական ռազմական կազմակերպությունների այլ ներկայացուցիչներից եւս, եւ փորձենք մեր հարցազրույցների միջոցով այս հարցը ակտիվ պահել, որովհետեւ ինչ որ դուք անում եք, համայն դեպս 2 տարի հույս է ներշնչում։ Շնորհակալություն եմ այդ հետաքրքիր զրույցի համար, պարոն Արզումանյան, սիրելի հեռուստատողներ, սրանով մեր հաղորդումը ավարտվեց, մաղթում եմ ձեզ ամենայն բարի, հիշեցնում, որ մեզ կարելի է օգտակար լինել Patreon-ով, կարելի է օգտակար լինել YouTube-ով, կարելի է օգտակար լինել PayPal-ի միջոցով, և մինչև նոր հանդիպում։